Գյումրիի քաղաքային մարզադաշտում հայաստանի բարձրագույն խմբիարաշտության երկրորդ տուրը եզրափակվեց Շիրակ բանանց մրցավեճով։ Մեր թիմին հաղթանակ էր պետք մրցաշարային Արյուսակը միանձնյա գլխավորելու նպատակով։ Այն տրվեց դյուրին պայքարում, ամբողջ հանդիպման ընթացքում հյուրընկալողներն ունեին տարածքային ու խաղային շոշափելի առավելություն, բայց բավարարվեցին ընդամենը 1 գոլով։ 9-րդ րոպեին իսկ նորամուտը Շիրակի կազմում խփած գոլով դշեց Վարդան Բակալյանը։ Նա ոչ մի շանս չթողեց հյուրերի դարպասապան Ստեփան Ղազարյանին։ Ու ինչպես հետագայում պարզվեց, դա բավարար եղավ 3 միավոր հաստակելու համար։ Շիրակցիներն ունեցան մրցակցի դարպասը գրավելու եւս մի քանի հնարավորություն, իսկ բանանցը ամբողջ հանդիպան ընթացքում համարյա լրջորեն չարագստացրեց մեր թիմի դարպասապա Անատոլի Այվազրի։ Մրցաշարային Այուսակը միազգի գլխավորում է Շիրակը 6 միավոր, 4 միավոր է հավաքել Փյունիկը։ Ալաշկերտու Արարատն ունեն 3 հակակ միավոր, բանանցը հաստակել է ընդամենը 1 միավոր, իսկ Գածասարը կրել է 2 պարտություն։ Հերթական 3-րդ տուրի շրջանակներում Շիրակը Երևանում օգոստոսի 19-ին հարաբերությունները կպարզի Գանձասար Կապանի հետ։ Խաղը տեղի կունենա Հանրապետական մարզադաշտում եւ կսկսվի ժամը 19-ին։ Ռմբարկուների ցուցակում 4 ֆուտբոլիստ խփել է 2 հակա գոլ։ Դրանք են Միրան Բանասյանը, Անաշկերտ Ադրանի Քոչարյանը, Արարատ Ալի Կարաքելյանը Փյունիկ եւ Գանձասարցի Ալեքս Ջունիորը։ Սանդելաղանյան, Օրակից։